سيرلي هاندي ساتس مش هي تيرم نوريز غديك شونه اي سول زيد داتين كهانز نيك مان را بارتنر ابالانسين وراي ماسي كناتين كاراج Ենո գիտես, որ Աբալանսի նորոյին անեկդոտ եմ պատմում երկու անգամ ծիծաղում, խի՞, արա դա մի հատ օբշակի հետ է ծիծաղում, մի հատ էլ հենց որ հասկանում է իմաստը այդ վախտը։ Բա դու կարաս ասես ախպել լիքը մարդը հավաքված, լիքը, կարաս իմանաս որ մեկն է Աբալանսի նորը։ Չէ ախպել, ոնց, արա անգեր մի 10 րոպե որ կայնես, ինքը իրան պալիտ կանի։ Դու գիտես Աբալանսի նորը ոնց է լամպուշկա փոխում, ոնց, ապե կայնում է սեղանին, լամպուշկեն բռնում է ձեռով, չորս հոգի սեղանը ֆռռացնում են։ Բա դու գիտես Աբալանսի նորը ոնց է ձվաձևանում, ոնց, ձունջը արթում է, հարթուկը կպցնում է վրեն։ Բա դու գիտես, որ Աբալանսի նորը նետում է անապատ, հետը մի հատ ավտոյի դուռ է տանում, գիտես խի՞, խի՞ ախպեր, որ ինչ շոկ լինի լուսամուտի իջեցնի։ Աբալանսի նորոն քնելուց առաջ կողը երկու հատ բաժակա դնում, մեկը ջրով լիքը, մեկը դատար, գիտես խի՞, խի՞, կարող է գիշերը ծարավլնի ջուր խմի, կարող է չխմի։ Բա դու գիտես խի՞, Աբալանսի նորոն խորը փոսփորում պարկում մեջը քնում, խի՞, որ խորը քնի։ Աբալանսի նորոն ընգնում է ավտոյի տակ, տանում են բոքս, հետո կարատեի։ Աբալանսի նորոն խորը փոսափորում մտնում է մեջ, ասում է «Խի՛, փորի, ասում ուզում եմ պասպորտիս համար նկարվեմ»։ Աբալանսի նորոյի տղեն ոբշմ գիրքը ձեռը հելում է ծառի վրա, ասում են «Էդ ի՞նչ ես անում», ասում եմ «Բարձրագույնի համար եմ պարապում»։ Աբալանսի նորոն ձմեռը փեջը անում դուսն է դնում, արա ասում են «Ու դու աննորմալ ես, խի՛, դուսը դրե»։ Մապը չգիտեք, եթե դուսը տաք էլ ավ ներս ավտոմատ կերպով տաք առնում։ Աբալանսի նորոն կեղծ փող է տպում, տանում է խանութ մանրելու պալիտ ալնում, ապե ու գիտես խի՞, խի՞, որովհետև 7000 դրամանոց ալնում։ Աբալանսի նորոյի տունը պաժարը անգերում, զանգում է պաժարնի, ասում են մի քիչ կուշանանք, ծախակցում չհանգի միջև գան։ Աբալանսի նորոյի քթից արուն է գալիս, սանտավիկա կպցնում։ Աբալանսի նորոյի դռան զանգ է տալիս, ու տնով տեղը վլում դասամիջոց են անում։ Աբալանսի նորոն իրան գցում է գետը, ասում է «Գետ քշիտուն»։ Այս նորոյին գերտենում, այս նորոն սող քիթ մռուտ ավիրած թևը գիպսի մեջ բան, ասում է «Այդ ինչ այլի արա», ասում է «Տրանդեզ էինք անում», ասում է «Հա, տրանդեզից քիթ ես բան պատիրնի», ասում է «Կրակը պատի մոտ էինք արել ախտեր»։ Աբալանսի նորոյի նասկին ծակվում է, փչում է, որ տենը ծակուրդուցը։ Աբալանսի նորոն ճակատը քորում է, ճակատագիրը ջնջվում է։ Աբալանսի նորոն լսում է, որ աշխարհի վերջը տները ծախում է թմը Ռուսաստան։ Ծախտելը ոբշմ Աբալանսի նորոյին աուդի է ուղարկում դսից, մինչև աուդին ասնում է տեղ ձին սատկում է, մնում է աուն։ Ձմեռը ոբշմ սառուցի ժամանակ են աղցանող մեքենան գալիս, աղցանելով հետում այս Աբալանսի նորոն, հետևից խաչանելով հետում է, որ կռիվ չլինի։ Աբալանսի նորոն հետում է քսերոքս անելու թուղթը տալիս, ասում է «Քուրիկ ջան, նայ հանգստ տարը սխալն է չանես»։ Սնորոն հետում մտում է տնտեսական խանութ զուգարանի թուղթը առնելու, վաճառողը ասում է «Ձեզ երկնագույն է տամ թե ծիրանագույն է»։ Ասում է «Աղջիկ ջան, սպիտակը տու, ես կներկեմ»։ Աբալանսի նորոն կարգին բռնում սպրիչով բենզին, ասել ես կումես կատուն 10 մետր հետում ընգնում սատկում, ասմ է գիտես, երևի բենզին է պրծավ։ Աբալանսի նորոն ճռիկա բռնում, յուղում է, որ չճռա։ Աբալանսի նորոն մտնում է խանութ, ասմ է «Ջերմուկ ունեք»։ Ասմ է «Չէ դիլի ջան», ասմ է «Բայա պստեկ լնի»։ Ես նորոյի տղան 6 տարեկանում երկու հատ երեխայ է ունենում, որ դմրոցից ազատվի։ Աբալանսի նորոյին ասում են «Աչ ռուլ ավտո կուզես»։ Ասում է «Չարա գժվելես, ես առնեմ ուրիշը քշի»։
սաբար անցին օրոյի տղեն է թումը գերեզ մանր սաղի նկարները լայքումը։ Սաբար անցին օրոն կնգայիտ կնումը արսանիք մարդու կնիկ նստում են իրար գիրկ էր, անս մեկը գալ ես մաղպը խետ նստե իրար գիրկ, ասմա դե ամանները, որ իրար վրա էր դրած մտացեցինք ճիշտը սենց ալ։ Սաբար անցին օրոն է թումը բժշկի, ասմա բժշկ մեղուն կծել, ասմա որտեղ, ասմա դե հետ մեզ գյուղի կամուրջը չհասած։ Սաբար անցին օրոյին հարցնում, ասմ են ինչ ես աշխատում, ասմա փող։ Նորոն ասում արը էստենցը չհասկացած մետ, Էյֆելյանը աշտարակա թե արտաշատ։ Ես նորոն խալիները վեգալում տանումը մոյկը արձնում ասմա, ապր խալին իշկանով եք լվում ասմա, դե քառակուսին 200 դրամ, ֆրում նայեմ ասմա, ապե բա կլոր է։ Նորոյին ասում եմ, բա որ դես աշխատում, ասմա գործի տեղ, ասմա բա ինչ ես անում ընդ, ասմա դե ինչ անեմ, ուզում եմ տուն գամ։ Աբարանցի նորոն կրիշա անտենից խոզի միսա կախում, որ թուրքյայի ալիքը չբրնի։ Ես նորոն լճիկովով անցնելու ցալում, ճոգում է մեկը գորում է, պամագից է, պամագից է, պամագից է ֆրում, ես մեր շիտաղա ռուսեն են սովորելու տեղը լողալ սովորեի։ Աբարանցի նորոն թազա երեխայ է ունենում հինը կցումը լիստեի եմ։ Սաբարանցի նորոն գնում է պատերազմ, միջև հոգու խորքը վիրավորված հետագալի։ Սաբարանցի նորոն տելևիզոր առնում, Սարևանն ասում է, բա տելևիզորը ի՞նչ է, անունը ի՞նչ է տելևիզորի։ Ասում է, աղբեր, դե որ առաջինն է, ոնց որ այդպես պապայի անունը դրինք էլի։ Սնորոյին ասում են, ժամերը առաջ են տալի, քանդում բերում թաթի վրա է կապում։ Ես նորոյին ասում են, ժամերը հետ են տալի, ժամացուցի տակը տաշտ է դնում։ Սաբարանցի նորոյին ասում են, եսա գազը թանգնում, ասում է, այն չանեմ, ես 1000 դրամի եմ լցում։ Ես նորոյին ասում են, գիտես, էժան տուն կա, կարող է ուզես, ասում ապե նատուրի կա, ուղա գողացածա։ Սաբարանցի նորոն է թումը թաղում, չգիտի ոնց ցավացի ֆրոն նայմ, ասում է, կներեք, որ մեռելա։ Սաբարանցի նորոն երազի մեջ լավա շահուտում առավոտքենից ընլում տենումը պրոստինը չկա։ Արե Սաբարանցի նորոն ողջը մատը մսնում է կիսլատայի մեջ, անում տենումը մատը չկա, գլուխը մցնում է մեջը տենա մատը ուրա։ Արե Սնորոյի մատը փուշա մտնում, ողջը փուշը անում տենումը արուն է գալի, էլի դնում է տեղը։ Սաբարանցի նորոն ստունը մեղույա մտնում, ես նորոն ֆրում, ասմը կնիք, տես վիլայնից են եկե։ Սաբարանցի նորոն նեգրն տենում, ասմը ապետ լուսերը տանջը տելեն։ Մեկ ընգնում է փոսը գորմը, օգնություն, օգնություն, ես նորոն ապալ-թապալ տնից լլում, ասմ այախ, պրետ օգնությունը որ դեն բաժնում։ Սաբարանցի նորոն խանութը բացում, վրեն գրում է 25 ժամ։ Գալի ասում ինար օրը 24 ժամ ունի, դու ոնց ես 25 ժամով աշխատում, ասում ենք ամեն օր մի ժամ ավել ենք աշխատում։ Մայն ժամանակ, որ օրանժը մտել է աբարան, աբարանցի նորոն վերցը կլպե կերելա։ Սաբարանցի նորոյի արևանը մեռնում է, ողջում ավքվում են էթում են փոսը փորելու, էթում փորում պրծնում են ես նորոն դիրխոր լրված ալլում, ասում են խես դիրխոր, ասում են բախպեր, ով փորի, ով վայելու։ Սաբարանցի նորոն աղջկան պսակումը փողատալի, որ մոտիկ տեղ ընգնի։ Արես նորոն պարտկերի տակ ճռումը, չգիտի ինչ անի, փող տպելու մեքենան ծախումը։ Արես Սաբարանցի նորոյի տղեն պսակվումը փողը քիչ ալնում, մենակով է գնում մեղրամիս։ Աբարանցի նորոն լսում է, որ Ղարաբաղ կռիվա զանգումը քաղմաս։ Սաբարանցի նորոն թորան ատամ ատիկին բերում քերուն ա դնում սեղանին, որ քերուն քաշի։ Սաբարանցի նորոյի էշը սատկում է քուրակին, վերցում տանում է մանկատուն։ Սաբարանցի նորոն զանգում է տաքսի սերվիս, ասում են կներեք ուր ենք գնում, ասում են նշան դրեք։ Գալի տենում են է Սաբարանցի նորոն էշին գրկաց էթում, արա ասում են ու դու դեպիլ չես, ասում է դուն պտի նստես էշի վրա էթ, ասում է դուք չգիտ է կապեր էշը ճամպեն, չգիտի ուր եմ էթում։
Աբար անցի նորոն տաքսիա կայնացնում, տաքսի շոֆերն ասում է բանը ոնց են կետում, արա դե ասում է զզվծրիր է իշնում, դուրը պագում ասում է արի հետևիցս։ Աբար անցի նորոն արաղը բացում է տենում է շարիկովը կսում է թևերի տակ։ Արես նորոյի սեղանատամը շարժվում է տակը գիրկա դնում։ Այս ամբարանցի նորոն պլյաժում ալում, միատ ռուս աղջիկ խեղթվելուց ալում, գորում է «Սպասիցե, սպասիցե», նորով ֆրվում ասում է «Սպասում եմ, սպասում եմ, արխային լոգացի արի»։ Այս ամբարանցի նորոն հարցնում է «Տերմոսն էդ ինչի իմար»։ Ասում են «Դե ախպեր, ամառը էդի ջուրը սառն է պահում, ձմեռը տաք է պահում»։ Ասում են «Բա ախպեր, ինքը որ դուրս է իմանում, ամառը թե ձմեռը»։ Այս ամբարանցի նորոն պասպորտը կորցնում է, հարևանին ասում է «Կորցրել եմ պասպորտը»։ Ասում է «Մի հատ ոստիկանություն գնա»։ Ասում է «Ախպեր, գնացել եմ, ընդեղել չի»։ Այս նորոյին ասում են «Արա կլնի մի անգամ խելքին մոտիկ բան ասես»։ Ասում է «Հա»։ Ասում են «Դե ասես»։ Ասում է «Ականջը»։ Ամբարանցի նորոն մեռնում է, նորոյի կնիկը թրաշ է պահում։ Մի խոսքով էսքանը ժողովուրդ չենք մոռանում բաժանորդագրվել, չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն։